Հանրապետականում ում վատ չեն վերաբերվում ընդդիմության առաջնորդ Ռաֆի Հովհաննիսյանին։ Ընդդիմության որպես տեսակ նա մեկ քայլ առաջ է։ Հայրենասեր է, ուզում է Հայաստանի համար ինչ-որ բան անել, ասում է Կարեն Ճշմարիտյանն Ռաֆի Հովհաննիսյանի մասին, հարցն այն է, թե իր շարժման մեջ ում է ներգրավում նա։ Հրավիրում է ինչ-որ տարբեր մարդկանց, ովքեր որ ասենք որպես կարելի է այսօր արդեն նրանց քաղաքական դիակներ համարել, գալիս են ինչ-որ ելույթներ են ունենում։ Պատգամավոր Սամվել Նիկոյանի տպավորությամբ Ռաֆի Հովհաննիսյանը խաղաղ, ազնիվ, պարկեշտ ընդդիմադիր է, պարզապես այդ մարդու ժողովուրդը կտրուկ գործողություններ է պահանջում։ Եթե ուշադիր լինեք նրա քարոշցությանը, նրա խոսքին, ապա նա բավականին այսպես խաղաղության այդ գիծը միշտ զգացում է։ Հանրապետական Կարենի Աճեմյանը համաձայն է, Ռաֆի Հովհաննիսյանը ժողովրդին կրակի բերան տանող չէ, մնում է, որ աշխատի իշխանության հետ։ Ոչ թե համագործակցություն, այլ իրար հետ ինչ-որ ձևով, քննարկումների ձևով։ Իսկ եթե Ռաֆի Հովհաննիսյանը շնորհավորեր Սերժ Սարգսյանին, Կարենի Աճեմյանը երջանիկ կլիներ։ Դավիթ Հարությունյանը խուսափում է գնահատել Ռաֆի Հովհաննիսյանին դերը Սերժ Սարգսյանին իշխանությունից հեռացնելու գործը ձախողելու մեջ։ Ես եմ կարծում, որ իշխանությունը այն աստիճան թույլ է, որ կարող է թույլ տալ որևէ հեղափոխություն։ Գալուս Սահակյանն արձանագրում է, Ռաֆի Հովհաննիսյանը հասավ նրան, որ Հայաստանում ընդդիմություն ունենալու համար պետք է սկսել զրոյից։ Ես կարծում եմ ինքը գնաց ինքնաոչնչացման ճանապարհով։ Հանրապետական պատգամավորը չի ափսոսում այդ ինքնաոչնչացման համար, կարծում է, որ Ռաֆի Հովհաննիսյանը կարող է մտածել այլ պաշտոնի մասին։ Երևի թե ինչ-որ մի դեպքում էլ փորձի արդեն պատկերացնել իրեն մագի գլխավոր քարտուղարի դերում։ Մհեր Աշակյանով, Ստեփան Սեփյանով։